Բարև ձեզ, հարգելի պարոն Պապյան, հարգելի պարոն Թունյան, հարգելի պարոն պատգամավորներ, Քաղաքական կոմիտեն, որպես բյուջետային գլխավոր կարգադրիչ, իրականացնում է քաղաքաշինության և ճարտարապետության բնագավառում պետական քաղաքականության իրականացում և կանոնակարգում ծրագիրը, որի շրջանակներում 2022 թվականին նախատեսվում է հատկացնել 1,585,135,000 դրամ գումար հետևյալ միջոցառումների իրականացման համար. Քաղաքաշինության կոմիտեի պահպանման ծախսեր 588,000,000, նորմատիվատեխնիկական փաստաթղթերի մշակում և տեղայնացում 110,000,000, միկրորեգիոնալ մակարդակի համակցված տարածական պլանավորման փաստաթղթերի մշակում 465,000,000, քաղաքաշինության բնագավառում պետական ծրագրերի իրականացման ապահովում Շորնուխ համայնքի նոր թաղամասի կառուցում 420,000,000 և քաղաքաշինության կոմիտեի կարողությունների զարգացում և տեխնիկական հագեցվածության ապահովում 1,155,000։ Միաժամանակ իրականացնում ենք նաև որպես ԲՍԿ ստորադաս կազմակերպություն բյուջետային շուրջ պետք է իրականացնենք շուրջ 92 ծրագիր, կարծում եմ ծրագրերի թիվը տարվա ընթացքում էլ կավելանա, դրանք կարող եմ թվարկել 80 կրթական, մոտ 8 առողջապահական, 2 բնակելի և այլ նշանակության օբյեկտներ։ Ընդհանուր առմամբ նորմատիվատեխնիկական փաստաթղթերի մասով կուզեի նշեի իրականացվելու են 19 նորմատիվ փաստաթղթերի մշակում, միկրորեգիոնալ մակարդակի տարածական պլանավորման փաստաթղթերի մշակման ուղղությամբ 3 մարզերի տարածական պլանավորման փաստաթղթերը և ասեցի նաև Շուրնուխի բնակելի թաղամասի կառուցումը, որտեղ պետք է կառուցենք 13 բնակելի տուն, բարեկարգենք ճանապարհ, լույս, ջուր և այլն։ Եվ նաև այդ տեխնիկական հագեցվածության համար հատկացված գումարը օգտագործելու ենք համակարգիչներ գնելու։ Այսքանը համառոտ, եթե կան հարցեր։ Շնորհակալություն, հարցեր։